Բարև ձեզ, Եվրոմեդիա 24-ի տաղավարում ես այսօր հյուրընկալել եմ ազգային ժողովի պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր Թագուհի Թովմասյանին։ Բարև ձեզ, Տիկին Թովմասյան։ Բարև ձեզ։ Տիկին Թովմասյան, մի քանի օր է Սերժ Սարգսյանի քաղաքական թիմը, հանրապետական կուսակցության կարգառում ներկայացուցիչներ, տարբեր մակդիրներ օգտագործելով անդրադառնում են Շիրակի թեմի առաջնորդ Միքայել Սրբազանին, նրա մի խոսքի համար, որ Սերժ Սարգսյանը գրավել է ընդդիմադիր դաշտը եւ ըստ Միքայել Սրբազանի Սերժ Սարգսյանն ասել է, որ կամ ինքը կլինի իշխանություն, կամ Նիկոլ Փաշինյանը կմնա իշխանության։ Նախ ուզում եմ ձեզ հարցնել, արդյոք Սերժ Սարգսյանը եւ իր քաղաքական թիմը գրավել են ընդդիմադիր դաշտը։ Դուք նաեւ իրենց հետ մի խմբակցությունում եք հանրապետական կուսակցության ներկայացուցիչների, դուք ընդդիմադիր դաշտը գրավել եք։ Նախ շնորհակալ եմ հրավերի համար։ Անկեղծ ասած, այս դիսկուրսը ինձ ամենևին դուր չի գալիս եւ ես չէի ցանկանա, որ ընդդիմադիր դաշտում բախումները լինեն միմյանց միջև եւ միմյանց նկատմամբ փոխհրաձգություն լինի, որովհետեւ մեր թիրախը ուրիշ է։ Մեր թիրախը Նիկոլ Փաշինյանն է եւ պետք է զբաղվել եւ ուղիղ մտածել նրան հեռացնելու մասին։ Դետալների մեջ չեմ ուզում մտնել ամենևին, որովհետեւ Սրբազանի ասացները չեմ ուզում որևէ կերպ մեկնաբանեմ եւ ինձ իրավունք չեմ վերապահում որևէ առումով դառնալ դատավոր այս պատմության մեջ։ Ուղղակի իմ արձանագրումը հետեւյալն է եւ ցանկացած հարց, որ այս թեմայի վերաբերյալ ինձ տալիս են, այն է, որ ընդդիմադիրները ունեն մեկ առաքելություն՝ հեռացնել իշխանությանը։ Եվ ով որ այդ ճանապարհին կաջակցի ընդդիմությանը, ուրեմն բրավո, մենք իրենց հետ ենք։ Բայց հիմա ընդդիմության օրակարգում կա իշխանափոխություն, թե սպասում են ընտրություններին, որպեսզի դառնան ընտրությունների միջոցով։ Իշխանության հեռացման օրակարգը մշտապես կա մեր օրակարգում եւ դրա ուղղությամբ մշտապես իրականացվում են քայլեր, այլ հարց է ինչ արդյունավետությամբ եւ նաեւ այլ հարց է թե մենք այս տարիների ընթացքում ինչքան սխալների միջով անցանք եւ վերջինը կարելի է ասել, որ Սրբազան պայքարն էր, որը արտնացումի են հույսի վերջին շողն էր եւ այդքան քաղաքացի հավաքվեցին հրապարակում եւ ստացվում է, որ դա չստացվեց։ Եվ այս առումով ընդդիմությունն էլ այո ունի խնդիր իր գործիքակազմը վերանայելու, իր քաղաքականությունը վերանայելու այդ իմաստով եւ թույլ տվեք ասել, որ շատ կարճ ժամանակ է մնացել, որպեսզի մենք կարողանանք Նիկոլ Փաշինյանին հեռացնել, որովհետեւ եթե խորհրդանալու ծառելու մասին ենք խոսում, 2 ամիս հետո դա հնարավոր չի լինելու այլևս, որովհետեւ ընտրությունից 1 տարի առաջ չի կարող խորհրդանալու ծառվել, չենք կարող impeachment հայտարարենք, ներողություն եմ խնդրում։ Եվ ստացվում է, որ արդեն մենք կարճ ժամանակ ունենք արտահերթ գործողությունների կամ զարգացումներին պատրաստվելու համար։ Եվ ճանապարհը մնում է արդեն ընտրությունները եւ ես չեմ կարծում, որ մենք այնպիսի վատ վիճակում ենք այդ իմաստով, որ չենք վախենանք մտածել ընտրությունների մասին։ Գյումրու ընտրությունները, Փարաքարի ընտրությունների վերջո ցույց տվեցին, որ ընտրություններով էլ է հնարավոր ինչ-որ բանի հասնել եւ ընտրություններով էլ է հնարավոր իշխանությունից ազատվել։ Բայց այլ հարց է, այլ կոնսոլիդացիան ինչ կլինի, եթե սենց պիտի բզգտված, պառակտված, ամեն մեկը մեկին փոխհրաձգությունը իրար վրա ուղղելով, այլ ոչ թե ճիշտ նշանակետին ուղղելով գնանք ընտրությունների, այստեղ կարող են խնդիրներ ունենալ։ Կարծիք կա Տիկին Թովմասյան, որ տեսեք դուք էլ ձեր խոսքում նշեցիք մի քանի շարժումների մասին, նաև Սրբազան շարժման մասին, եւ կարծիքը հետեւյալն է, որ ձախողված են այս շարժումները եւ ընդդիմությունը, տիտղոսակիր ընդդիմությունը, այսինքն խորհրդարանական երկու խմբակցությունները կամ երկու նախագահներն իրենց քաղաքական թիմերով, այլևս ի վիճակի չեն Նիկոլ Փաշինյանին հեռացնել եւ պետք է ի հայտ գան նոր քաղաքական ուժեր։ Այս հարցի մասին ինչ կարծիք ունեք։ Գիտեք, ես այս հարցի մասին շատ ուզում եմ պրակտիկ պատասխան տալ, հողի վրա, գետնի վրա։ Ընդդիմադիրները ոնց են խանգարում ինչ որ մեկի հայտնությանը։ Եթե ինչ որ մեկը պիտի հայտնվի, այս ընթացքում կարող է հայտնվել եւ տարբեր առիթներով հանրապետության եւ տարբեր հրապարակներ ազատ են եղել ու մենք տեսել ենք նաեւ այդպիսի փորձեր երիտասարդ տարբեր շարժումների կողմից, որ էլի չի հաջողվել։ Հիմա անընդհատ ասել, որ ընդդիմությունը լավ չի աշխատում, խորհրդանական ընդդիմությանը թիրախավորել, լավ, բա դուք որ լինեիք, ինչ էիք անելու։ Ես այս դիսկուրսի մեջ անընդհատ ես փորձում եմ, ես էլ ինքս ինձ քննադատաբար վերաբերվել։
Նայեք, մենք մի պահ բոյկոտ էինք հայտարարել, չենք գնում պարլամենտ։ Ասում էին, որ դա լավագույն լուծումն է։ Հետո մենք կարճ ժամանակ հետո հասկացանք, որ պետք է վերանալ, որտեղ այդպես է դու դուրս ես մնում ընդհանրապես։ Այսինքն քո եւ ոչ խորհրդանական ուժերի տարբերությունը խորհրդանի թիվ 1 ամբիոնը օգտագործելն է։ Եվ հիմա մենք օգտագործում ենք այդ ամբիոնը։ Եվ ոչ միայն այդ ամբիոնը, նաեւ խորհրդանական այն լծակները, որը այսքան փոքր դեռ մենք ունենք։ Շատ փոքր, որովհետև Հայաստանի պատմության մեջ ես շատ երկար ժամանակ խորհրդանական աշխատանքների լուսաբանող լրագրող եմ եղել, երբեք ընդդիմությունը այսքան զրոյական դերակատարում չի ունեցել, ինչպես հիմա է։ Եվ երբեք չի եղել, որ Դոնթի բանաձևով ընդդիմությանը հատկացված քվոտաներից իշխանությունը զրկի։ Այսինքն մենք չունենք ազգային ժողովի փոխխոսնակ, որը որ պարտադիր ինստիտուտ է, որ ընդդիմությունը պիտի ունենա։ Մենք չունենք հանձնաժողովի նախագահներ, մենք չունենք հանձնաժողովի նախագահների տեղակալներ։ Մենք նաև չունենք այնպիսի իրավիճակ, որ օրինակ ազգային ժողովը ձևավորում է պատվիրակություն որևէ երկիր մեկնելու եւ ներկայացնելու Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը, այդ ազգային ժողովը ամբողջական պատկեր չէ, դա քաղաքացիական պայմանագիր կուսակցության դուստր ձեռնարկություն է դարձել։ Ազգային ժողովը ամբողջությամբ չի արտահայտում այսօրվա քաղաքական իրավիճակը։ Եվ դրա համար ընդդիմությունից շատ մեծ ակնկալիքներ չեմ կարծում, որ իրական է, որ ձևավորենք։ Ես էլի խոսում եմ պրակտիկ դաշտում։ Նայեք, հիմա իմ օրինակով ասեմ, քանի անգամ ես օրենսդրական նախաձեռնություններ բերեցի, որպես ընդդիմադիր պատգամավոր, որոնք լավարկում էին օրինակ մեր զինծառայողների վիճակը, տարբեր իրավունքների պաշտպանություններ եւ այլն։ Բայց ինչա որ ես էի բերել, այդ նախագծերը մերժվեցին։ Հետո ձեր կողմից շատ սիրելի Վիլեն Գաբրելյանը օրինակ իմ նախագծերից մեկը վերցրեց, վերաձևակերպեց եւ ինքը ներկայացրեց որպես սեփական նախաձեռնություն, հետո ինձ ասում է, չես նեղանա, չէ՞ որ քո նախագիծը բերել եմ։ Այսինքն մենք այս որակի քաղաքական process-ների հետ գործ ունենք եւ թույլ տվեք ասել, որ ազգային ժողովի աշխատանքը իսկապես շատ դժվար է։ Երբեք խորհրդանում ընդդիմությունը այսքան անձայն չի եղել։ Դու ոչ միտեղ քո ձայնը չունես, որովհետև իշխանությունը ունի բացարձակ մեծամասնություն, բոլոր հնարավոր հարցեր իրենք անցկացնում են առանց խնդրի եւ քեզ մնում է միայն հայտարարությունները։ Բայց ես կարծում եմ, որ այդ հայտարարությունները իսկապես պետք են հարց ու պատասխանի ինստիտուտը ոչ միայն հենց բուն հարց ու պատասխանի ժամանակ, այլ նաեւ ինստիտուցիոնալ առումով դա երբեմն պետք է այո, իրենց այսպես ասեմ, իրականության դաշտ բերել, որովհետև կհիշեք իմ վերջին կարելի ասել պորտկում ազգային ժողովի ամբիոնը գրավելու ժամանակ, ես ինչ էի ասում, Նիկոլ Փաշինյանը նստած էր այնտեղ, ասում էի խաբել ես մեզ։ Դու եկել ես իշխանության այլ խոստումներով, դու քանի տարի շարունակում ես մեզ խաբել։ Հիմա բա որ դա էլ չասենք, բա որ չասենք, պետք է ասեն չեն աշխատում։ Հիմա ասում են արդյունավետ չեն աշխատում։ Մենք գիտենք, որ մենք արդյունավետ չենք աշխատում, որովհետև Նիկոլ Փաշինյանը վարչապետ է։ Այո։ Այդքանով ընդդիմությունը արդյունավետ չի աշխատում, բայց այն գործիքակազմերը, որոնք կիրառվել են, հիմա վատ են կիրառվել, լավ են կիրառվել, փաստացի մենք ունենք վատ արդյունք։ Հիմա Տիկին Թովմասյան, ինչի համար ընդդիմությունը իմպիչմենտի գործընթաց չի սկսում։ Եթե ձախողվելու է, ամեն դեպքում թող ձախողվի, բայց հնարավորություն կա, որ նաև այս մի տարբերակն էլ օգտագործել, այսինքն այդ զինանոցում եղած այդ զենքը իմպիչմենտը պահվում է որ օրվա համար։ Գիտեք, այդ ցանկացած պահի կարող եմ հիմա ես գնալ ու այդ գործընթացը սկսել, բայց այդ գործընթացը տենց մնալու է թղթի վրա։ Մենք հիշում ենք մի անգամ էլ ինչ որ տենց մի բան հանրության ճնշմաններ կոդրեցինք, ստորագրություններ հավաքեցինք, այդ մնաց Հայաստան դաշինքի դարակների մեջ խմբակցության ներողություն։ Այսինքն ինքը ոչ միտեղ չտանող գործընթաց է։ Կարող է քաղաքական առումով ինչ որ դիսկուրս սկսվի, բայց այն, որ մենք ասենք, մենք այդ process-ը սկսենք հիմա երկրում իրավիճակը փոխվելու, մենք էլ ենք չէ՞ երկրում ապրում։ Այդ process-ը չի տանելու հաջողության։ Հիմա այդ նույնն է, որ ես օրինակ շարունակեի օրենսդրական նախաձեռնություններ ներկայացնել։ Այդ որ չեն ընդունելու, այսինքն մնում է անիմաստ քո գործողությունները, գործողությունը երբեմն չպետք է շարժման հետ բան անենք, շփոթենք, որովհետև շարժումը միշտ չէ որ գործողությունը։ Հիմա մերը ստացվում է անիմաստ շարժում։ Իմպիչմենտի գործընթացը։ Ինչու է ընդդիմությունը շարունակում մնալ խորհրդարանում։ Մանդատները պահում են, որ ինչ անեն։ Նայեք, հիմա մենք պատկերացրեք, մենք մանդատները դնում ենք, բոլորս դնում ենք։ Ոչ մի բան չի փոխվելու, ոչ մեկի կյանքում։ Խորհրդանական մեծամասնությունը կա եւ խորհրդանական մեծամասնությունը շարունակելու է գործել։ Ոչ մի բան չի փոխվելու, այսինքն այն չեմ ասի սխալ թեզերը, բայց այն լավ պատկերացումները, որ ընդդիմությունը մանդատները դրեց խորհրդանը լուծարվելը չի լինելու այդպիսի բան, որտեղ այդպիսի համանդրական կարգավորում մենք չունենք։ Մենք որ բոյկոտում էինք, չէինք գնում ամիսներով խորհրդան, իրենք աշխատում էին, իրենք անցկացնում էին իրենց օրենքները, այսինքն այդ դրա համար եմ ասում ընդդիմությունը ունի զրոյական դերակատարում, որովհետև ձայների մեծամասնությունը իշխանության ձեռքում է։ Եվ իրենք անգամ համանդրական օրենքներն են կարողանում անցկացնել բացարձակ իրենց ձայները հերիքում են։ Իրենք ընդդիմության անգամ մեկ քվեից կախված չեն։ Եվ այստեղ, այո, լուրջ խնդիր կա։ Եվ մենք ինչքան էլ ասում ենք, որ մենք պարլամենտական երկիր ենք, պարլամենտական ինստիտուտ, մենք պարլամենտական երկիր չենք։
Մենք երկիր ենք, որը ղեկավարում է մեկ անձի կողմից, եւ այդ մեկ անձը Նիկոլ Փաշինյանն է։ Ինչ խորհրդարան, ինչ կառավարություն, այսինքն ոչ մի հավաքական մարմին Հայաստանում գոյություն չունի, կա Նիկոլ Փաշինյան։ Եվ այդ Նիկոլ Փաշինյանի իշխանության պահպանմանը ծառայում են այս բոլոր մարմինները, որ ունեն ընդհանրապես գետ մեկ գերագույն նպատակ՝ Նիկոլ Փաշինյանի իշխանության հավերժականության պահպանումը։ Հիմա դրա շանսը, դրա դեմ պայքարի միակ շանսը մնում է քաղաքացիների ընտրությունը։ Ես այդպես եմ համարում այս պահի դրությամբ, քանի չկան ֆորս մաժորային իրավիճակներ, քանի չկան արտահերթ գործողություններ, պիտի ընտրություններում եւ գնան քաղաքացիները մերժեն Նիկոլ Փաշինյանին, ինչպես արեցին Գյումրիում եւ Փարաքարում ԿՊ-ին մերժելով։ Այո, արցախցիները Տիկին Թոմասյան, գիտեք, որ մարտի 29-ից սկսած բողոքի գործողություններ են իրականացնում, վրանուն են ազատության հրապարակում եւ մի քանի օր է տարբեր քաղաքական ուժեր այցելում են նրանց, կոնսուլտացիաներ են տեղի ունենում։ Հարցը հետեւյալն է, հնարավոր համարում եք, որ ընդդիմությունը ուղղորդի այս ինքնաբուխ գործողությունները եւ ի վերջո դրանց մասշտաբ հաղորդի։ Ես չեմ կարծում, որ ընդդիմությունը պետք է ուղղորդի, որովհետեւ եթե որևէ գործողություն է իրականացվում որևէ խմբի կողմից, իրենք պետք է ունենան մշակված պլան, որպեսզի մեր այն բոլոր process-ների նման վատ արդյունք չունենան, այսինքն զրոյական արդյունք չունենան։ Հիմա մենք կարող ենք աջակցել իրենց բոլոր հնարավոր ձևերով, ինչը որ արվում է։ Բայց նրանց փոխարեն վերցնել դրոշակը եւ առաջ գնալ, ես կարծում եմ ճիշտ չէ, որովհետեւ իրենք են սկսել գործողությունը, իրենք են սկսել իրենց իրավունքների համար պայքարը այդ ձևաչափով։ Ուրեմն իրենք պիտի տանեն առաջ, մենք կարող ենք լինել այնտեղ շարքային մասնակցից, մինչև, չգիտեմ, գուցե մի քիչ ավելի ակտիվ մասնակցի, բայց ոչ երբեք նախաձեռնությունը վերցնենք մեր ձեռքը։ Բայց այն, որ արցախցիների իրավունքների համար պիտի կռիվ տանք, այդ անում ենք արդեն 2020 թվականից սկսած հետպատերազմյան շրջանում։ Մինչ այդ գլոբալ իմաստով բոլորս ենք լծված այդ գործին, բայց հիմա շատ ավելի իրավիճակը այլ է եւ օրինակ ես անկեղծ ասում եմ, ես մի քանի անգամ եմ հայտարարել, ես երկրորդ անգամ պատգամավոր եմ դարձել, որպեսզի Արցախի հարցում կարողանամ որևէ կերպ օգտակար լինել, երբ որ ես հասկացա, որ ուղղակի որևէ մեկին խորհրդանում չէր հետաքրքրում Արցախը։ Ոչ մեկ։ Կհիշեք, մենք հայտարարեցինք, մենք Արցախի ձայնն ենք, շարունակում ենք Արցախի մասին հայտարարություններ անել, եւ մենք առաջին պատգամավորներն էինք ես, Աննա Գրիգորյանը եւ Սոֆյան Հովսեփյան, որ գերիների վերադարձի պահանջ ու գերիների չվերադարձի դատապարտման մասին հայտարարություն նախաձեռնեցինք ազգային ժողովի եւ ստիպեցին քաղաքացիական պայմանագիր խմբակցությանը գալու կողմ քվեարկել 2020 թվականի պատերազմից հետո։ Բայց հիմա ես այդ ժամանակ հասկացա, որ իշխանությունը ամբողջությամբ Արցախից ուզում է ազատվել ինչպես դե յուրե, այնպես էլ դե ֆակտո, մեր առաքելությունը մնում է ամենօրյա աշխատանքը եւ հիմա էլ ես գործողումից եմ գալիս, այնտեղ խոսել ենք գերիների մասին, արցախցիների վերադարձի իրավունքի մասին, Արցախի մշակութային ժառանգության պահպանման մասին, որ ուղղակի ոչնչացում է բոլորի եւ քաղաքակիրթ մարդկության աչքի առջեւ, իսկ այդ վանդալիզմը ոչ միայն Արցախի նկատմամբ է, այլ համաշխարհային պատմամշակութային օջախների նկատմամբ է, որովհետեւ կան ՅՈՒՆԵՍԿՕ-ում որպես արժեքներ ներգրաված հուշաքարեր, եկեղեցիներ, որոնք որ անգամ ՅՈՒՆԵՍԿՕ-ի կողմից հիմա չեն պահպանվում։ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը վերջին շրջանում ԱԳՆ-ի տեսքով հայտարարություն տարածեց, որ Արցախի հետ կապված հարցերը այլևս հայ-ադրբեջանական բանակցության օրակարգում չեն, դա նաև ներառում է արցախցիների հետ վերադարձի հարցը, որը եւս նրանք չեն ներառում այդ բանակցություններում, ինչպես նաև դեմ են, կտրականակպես դեմ են Հայաստանում Արցախի պետական ինստիտուտների հետագա գործունեության հարցի հետ կապված։ Ձեր կարծիքով Հայաստանի իշխանություններն այս կոշտ դիրքորոշումը, որը կարելի է նաև ուրացում անվանել, ինչի համար են որդեգրել։ Իրենք մի քանի պատճառներ կան, շատ խորքային հարց եք տալիս։ Նախ Նիկոլ Փաշինյանը չի սիրում Արցախը, որովհետև չի սիրում Ռոբերտ Քոչարյանին եւ Սերժ Սարգսյանին, հետեւաբար ինքը ատում է Արցախը, ասում է իրենց հայրենիքն է։ Սա առաջին պատճառը եւ առաջին մոտիվացիան, ինչու են իրենք հրաժարվում Արցախից։ Երկրորդ, իրենք թեզեր են առաջ բերում, որոնք որ հակահայկական են։ Այսինքն հաջորդ եկող ցանկացած իշխանություն իր գլխավոր պարտականությունը պիտի համարի այս գործերի իրավական քննությունը։ Այսինքն դու որ երկրի շահի թելադրմամբ ես առաջնորդվել։ Եթե դու հայի թելադրանքով ես առաջնորդվում, դու ուզում ես որ
հայկական շահը առաջ տանես, հայկական շահից չի բխում, որ դու պիտի Արցախը ուրանաս, Արցախի մասին որևէ բարձրաձայնում չիրականացնես։ Բայց վերադառնալով խաղաղության համաձայնագիր կոչվածին, մենք երևի թե առաջին անգամ չի, որ ձեր տաղավարում պետք է հնչի այդ միտքը, խաղաղություն չի լինելու, անգամ այդ փաստաթղթից հետո։ Եվ այդ խաղաղության կարելի ասել թուղթ, ոչ թե համաձայնագիր կամ հայտարարություն կամ հռչակագիր, չգիտեմ, այդ թղթի մեջ ոչ մի տող չկա գրված, որը որ արտահայտում է Հայաստանի Հանրապետության եւ հայ ժողովրդի իրական շահերը։ Այդտեղ ամբողջությամբ արտացոլված են ադրբեջանական շահեր, որովհետեւ իրենք ասում են դու պիտի սա անեք, սա անեք, սա անեք, բայց Հայաստանի կողմից ոչ մի պահանջ չկա, անգամ գերիների վերադարձի պահանջ չկա, որը որ հումանիտար ամենաառաջնային պահանջն էր։ Հայաստանի գերիները խոշտանգվում են բանտերում եւ իշխանությունը չի պահանջում։ Խոշտանգումների համար ոչ մի պայքար չի տանում։ Ու երբ որ օրինակ ես բարձրաձայնում եմ գերիների մասին, միշտ միջազգային իմ գործընկերները ասում են, իսկ ձեր իշխանությունը ինչու չի ասում, իսկ ձեր իշխանությունը ինչու չի պահանջում, որովհետեւ դա ինստիտուցիոնալ մակարդակով պիտի արվի։ Այլ բանա որ դու մի պատգամավոր որպես, չգիտեմ, նամակներով կամ բանավոր խոսակցության ժամանակ դու հարց ես բարձրացնում, բայց այլ բան է, երբ որ երկրի կառավարությունն է այդ պահանջը ներկայացնում որևէ այլ երկրի բանակցային սեղանի շուրջ։ Եվ այս առումով Նիկոլ Փաշինյանի գործողությունները ամենայն հավանականությամբ եւ ամենայն խորությամբ պետք է քննվեն իրավական դաշտում, պարզելու դրա դավաճանական դրսևորումները։ Ես մինչեւ այս վերջերս անդադ մտածում եի, որ գուցե իրենք թաքուն ինչ որ տենց մտքի մեջ հայկական շահը պատկերացնում են, իրենց համար ձևակերպել են եւ իրենց այդ ձևակերպման ընդառաջ գնում են նաև հակահայկական քայլեր անելով։ Բայց չէ, այս մարդիկ չունեն ոչ մի ծրագիր։ Այս մարդիկ մենակ ունեն Հայաստանի կողմից բոլոր զիջումները Ադրբեջանի օգտին իրականացնելու անխախտ պայման։ Այսինքն, եկան այն հիշում եք, Կիրանցում այդ սյուները շարեցին, պատ շարեցին, չգիտեմ, անվտանգային ծառեր տնկեցին, այդ process-ն ինչ եղավ։ Կանգ առավ, որովհետև Ալիևին էլ պետք չի շարունակել։ Իրեն անհրաժեշտ էր մենք մեր կարևոր դիրքերը զիջեինք, ադրբեջանական զորքերը իջնեին Վրաստանի սահմանի մեր ճանապարհը կարողանային վերահսկել, հիմա ամբողջությամբ վերահսկում են, տեղեր կան, որ իմ ու ձեր հեռավորության վրա է զինվորը տեսնում է ճանապարհը, այդքան հեռավորությունից։ Հիմա ստացվում է, որ Ալիևը իր մասով հասավ իր արդյունքին։ Ու ես հիմա որ անդադ խոսում եմ ու ընդհանրապես մենք ընդդիմադիրներս ասում ենք, որ խաղաղության պայմանագիրը դա ոչ մի բան է, խաղաղություն չի բերելու, մեզ ասում են, դուք պատերազմ եք ուզում, բա ո՞նց եք բերելու այդ հողերը, ուրեմն դուք պատերազմով եք բերելու։ Չէ, ես ասում եմ պատերազմով չենք բերելու եւ պատերազմել չենք ուզում։ Մենք ընդհանրապես ուզում ենք, որ այն ինչ որ Ալիևն է անում, դու էլ անես։ Այսինքն Ալիևը ո՞նց հասավ իր նպատակին։ Ինքը քեզ ստիպեց, դու զիջեցիր մեր հողերը իրեն եւ մեր հայրենիքի մի մասը հանձնեցիր Կիրանցում։ Հիմա դու ինչու նույն ձևով, նույն գործիքակազմով եւ նույն հետեւողականությամբ չես ստիպում, որ իմ մանկության տարածքներից Վարդենիսից օրինակ իրենք հետ քաշվեն։ Դու չես անում դա եւ այդ պայմանագրում էլ չկա։ Դու այդ պայմանագրում չես ֆիքսել Հայաստանի ամբողջականության մասին պահանջը այն կետերով, որ այսօրվա դրությամբ օկուպացված Հայաստանի Հանրապետության տարածքներից պետք է ադրբեջանական զորքերը դուրս գան։ Չկա այդպիսի ֆիքսած որևէ նախադասություն։ Եվ իրենք էլ են դրա մասին ասում են դե որ մենք միմյանց տարածքային ամբողջականությունը ճանաչում ենք, դա նշանակում է, որ իրենք պիտի դուրս գան։ Էբա դա նշանակում է, բա իրանց հետ ո՞նց էր նշանակում, այսինքն որ ձևակերպման բեր, որ իրանցի տարածքները դու տվեցիր Ադրբեջանին, եւ Ադրբեջանը հիմա վերահսկում է Հայաստանի ռազմավարական նշանակություն ունեցող ավտոճանապարհը, չասեմ էլ գազատարը։ Այսինքն հայկական շահը ու Նիկոլ Փաշինյանը վաղուց հականիշներ են։ Տիկին Թոմասյան, տեղեկացանք, որ ազգային ժողովի էթիկայի հանձնաժողով պետք է ձևավորվի Անդրանիկ Քոչարյանի վարքագիծը ուսումնասիրելու համար, իմ կողմից չասիրված, ինչպես նշեցիք, Վիլեն Գաբրիելյանի մասով երևի չհասցվեց, որտեղ նա մանդատը վայելեց, բայց հարցը հետևյալն է, ձեր կարծիքով ԿՊԱ-ականները վերջին շրջանում ինչու են այսպես ագրեսիվացել, լրագրողների հետ հատկապես, ինչ process է ընթանում։ Նախ Վիլենի մասով ասեմ, հետո անցնենք հանձնաժողովին։ Ճիշտ է, քաղաքական պատասխանատվության ենթարկվեց Վիլենը, որովհետև հրաժարվեց մանդատից։ Բայց իրավական պատասխանատվություն մենք չտեսանք։ Եվ վերջո տեղի ունեցել խուլիգանություն։ Մարդը հարբած փողոցում հայհոյում էր։ Ինչ որ մեկը կարա հիմա գնա, առավել եւս ընդդիմադիր հայացքներով որևէ մեկը հարբած նույն գործողությունը անի ու մնա անպատիժ։ Ես չեմ պատկերացնում այդպես իրավիճակ։ Նույնիսկ մենք կհիշենք գեներալների պատմությունները, մարդը խմել օդ էր կրակել, կալանավորեցին։ Հիմա ինքը չէր կրակել օդ, ինքը հայհոյել էր։ Խուլիգանության մի քիչ ավելի
թույլ դրսևորում էր, բայց այնուամենայնիվ իրավական պատասխանատվություն պետք է առաջ գար։ Էլի եմ ասում, եւ այդ քաղաքական պատասխանատվությունը, որ Նիկոլ Փաշինյան, որ Վիլեն Գաբրիելյանը ինքը որոշեց ստանձնել, ես կարծում եմ, որ դա ուղղակի իր առաքելության կամ առաքինության մասին կարող է խոսել, որ ինքը որոշեց, որ ինքը սխալ է, թողեց գնաց։ Բայց ինստիտուցիոնալ առումով, որպես իշխանություն, մենք պատասխանատվություն պիտի պահանջենք դեռ Նիկոլ Փաշինյանի իշխանությունից իր падգամավորի վարքագծի համար։ Այնպես ինչպես հիմա մենք շարունակելու ենք պատասխանատվություն պահանջել Անդրանիկ Քոչարյանի վարքագծի համար, որովհետև նախ ուզում եմ արձանագրել, որ Անդրանիկ Քոչարյանի այդ տհաճ վարմունքը լրագրողների հետ նոր բան չէ։ Ինքը անընդհատ նույն ագրեսիայով մեկի մազերը ասում է գնա սանրի, մեկին որակումներ է տալիս իր հարցի հետ կապված, մյուսի վրա դուռն է շրխկացնում, այսինքն էթիկայի, դաստիարակության, վարքականոնի լրջագույն պահպանման խնդիր ունի Անդրանիկ Քոչարյանը, որը այս ընթացքում չի արել։ Բայց թույլ տվեք ասել, որ էլի մեր սխալներից, որ ընդդիմությունը այո ժամանակին չի նախաձեռնել այսպիսի հանձնաժողովի ձևավորում եւ չի նախաձեռնել թերևս նույն պատճառով, որ մենք գիտենք, որ չէին ձևավորելու։ Հիմա ես վստահ չեմ, որ ձևավորվելու է, բայց այնուամենայնիվ քաղաքական որոշակի անհասկացվածություն կա Անդրանիկ Քոչարյանի գործողությունների եւ քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատկերացումների մեջ, որովհետեւ դա նաեւ ակներևույթ է, ակներև է դառնում իրենց տարբեր հարցազրույցներից, որ տարբեր ընդդիմադիր, այսպես ասեմ, ընդդիմադիրների խոսույթին մոտ քաղաքացիական պայմանագիր խմբակցության падգամավորները դատապարտել են Անդրանիկ Քոչարյանի վարքը։ Հիմա եթե դատապարտել են, ուրեմն նշանակում է որոշակի վարքագծի փոփոխություն այնուամենայնիվ կարող ենք ակնկալել։ Հիմա եթե այդ հանձնաժողովը չձևավորվեց, նշանակում է, որ քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը հովանավորում է Անդրանիկ Քոչարյանի այդ վարքը։ Հովանավորում է այն, որ ինքը լրագրողի նկատմամբ ցուցաբերում է անհարգալից վերաբերմունք, ինքը խախտում է ազգային ժողովի падգամավորի գործունեության եւ էթիկայի նորմերը, վարքականոնի նորմերը, որովհետեւ մենք ունենք ազգային ժողովի падգամավորի երաշխիքների մասին օրենք, որտեղ հստակ երկու կետ նախանշում է Անդրանիկ Քոչարյանի տվյալ գործողությունների հետ հակասություն։ Մեկը, որ նախախտել է հանրության բարոյական նորմերը, մեկը, որ անհարգալից վերաբերմունք է ցուցաբերել լրագրողի նկատմամբ։ Եվ այս երկու կետը բավարար են, որպիսի նրա մանդատը, ինչպես Վիլեն Գաբրիելյանի դեպքում, ձեռից վերցնեն քաղաքական պատասխանատվության արդյունքում։ Ճիշտ է, գուցե էթիկայի հանձնաժողովը ձևավորվի, տա Աստված, որ նաև կարողանանք հասնել նրան, որ եզրակացությունը ընդունվի միաձայն, որ Անդրանիկ Քոչարյանը խախտել է, այո, падգամավորի երաշխիքների մասին օրենքը, բայց դա բավարար չէ միայն այդ եզրակացությունը։ Պիտի նաև հասնենք նրան, որ քաղաքական պատասխանատվության արդյունքում Անդրանիկ Քոչարյանը իր մանդատից հրաժարվի, որովհետև չի կարելի այս վիճակը անընդհատ հանդուրժել։ Դուք կհիշեք, իհարկե դժվար է ես հիմա հիշեմ մի քաղաքացիական պայմանագիր խմբակցության ներկայացուցիչի, որ ասեմ, որ այնքը 4 իշխանության ներկայացուցիչների հետ լավ վարքագիծ է դրսևորում։ Չեմ հիշի հիմա։ Եթե դուք կհիշեք, որ Սիրահոժար մեկը պատասխանում է ձեր բոլոր հարցերին, բարի կրթության կանոնները պաշտպանել, ահա, այսինքն ես էլ չեմ հիշում։ Եվ ես անընդհատ ֆիքսում եմ, որ լրագրողները մի բանը բարձրախոսը կամ չգիտեմ բոլոր հնարավոր լրագրողական գործիքները ձեռքներն վազում են падգամավորների հետևից։ Դա ճիշտ չի։ Դա նորմալ չի, որովհետև նախ մենք խորհրդանական երկիր ենք, երկրորդ ազգային ժողովային քաղաքական մարմին է, որը պատասխանատու է բաց եւ թափանցիկ աշխատանքի համար, իրենք ունեն հանրային հաշվետվողականության ուղակի պահանջ իրենց գործողությունների սկզբունքների հիմքով, բայց ոչ մի բան չեն անում։ Իրենք փախնում են։ Ոչ մի հարցի չեն պատասխան։ Պատգամավոր կա, որ դրա ձայնը չենք լսի, այսինքն ամբիոնից, բարձրախոսով, որևէ միջանցքում, ոչ մի ձև այդ մարդու գոյության մասին մենք չգիտենք, ինչի է ինքն դեռ նստած։ Ինչի է ինքը աշխատավարձ ստանում ընդհանրապես։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Հարգելի հեռուստադիտողներ, ես զրուցում եի ազգային ժողովի պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր Թագուհի Թովմասյանի հետ, կհանդիպենք։